Պղծել են Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Լեոնիդ Ազգալդյանի հուշակարը։ Այս առնչությամբ հաղթանակի Շաումյանը Facebook-յան իրեջում գրել է. Ես էլ կասկած չունեմ, որ Հայաստանում վխտում են կոնկրետ թուրք գործակալներ։ Հիբրիդային պատերազմը պոզով պոչով չի լինում։ Եթե իրավապահ մարմինները ի վիճակի չեն վերահսկելու և պահպանելու մեր արժեքները, քուչի տղերքի ինստիտուտը հարկավոր է վերականգնելու հայտնաբերելով պատժել գործակալներին տեղում։ Հիշեցնենք, որ այս տարվա ապրիլի 2-ին էլ պղծել էին Թումանյան 10 հասցեում գտնվող շենքի պատին կատարված Լեոնիդ Ազգալդյանի պատկերով գրաֆիտին։